պաշտպանություն, առողջապահություն, կրթություն և գիտություն, պետական կառավարման, տնտեսական քաղաքականություն, կարճ ասած ազատական կուսակցության գործունեության հիմնադրույթները։ Երկրին հստակությունը պետք որպեսզի պարզ լինի, թե ուր ենք շարժվում, պետք է սկսել սահմանադրությունից, նշեց Սամվել Բաբայանը։ Որպես մի երկրի սահմանադրության ճանոթանում եք, դուք տեսնում եք այդ երկրի զարգացումը և ուղղությունները, ինչ ուղղություններով են գնալու։ Հա, մեր երկրում դա չի երևում, մեր սահմանադրությունը ընթերցելով այդ օրենսդրական բազան, գլխավոր օրենքը, չես տեսնում դու այդ երկիրը ուր ա գնում, ինչ ա անում։ Նախընտրական ծրագիրը ներկայացվեց հարց ու պատասխանի տեսքով։ Ադրբեջանի ԵԱՏՄ-ին անդամակցելու մասին հարցին Սամվել Բաբայանը պատասխանեց հստակ, կամ ինչպես ինքն է ասում, անկեղծ, իսկ նա միշտ է անկեղծ լինում, շեշտեց Բաբայանը։ Ըստ նրա, չնայած Ռուսաստանը ունի մեծ ցանկություն Ադրբեջանին ԵԱՏՄ տանելու, բայց ի հակառակ դրան Ադրբեջանը բացարձակել շահագրգիր չէ։ Իրական Ադրբեջանը ղեկավարությունը այսօր Շեյխի դերում է, չեմ գտնում, որ ինքնաբավ նավթով, գազով, ֆինանսական որևէ խնդիր չունի, մտնի Ռուսաստանի տակ։ Բայց վատագույն դեպքում, եթե Ադրբեջանը լինի ԵԱՏՄ-ում, Հայաստանը լայն ընտրության հնարավորություն չի ունենալու։ Այո, եթե Ադրբեջանը ընդգրկում անդեղ, Հայաստանը պետքա դուրս գա տեղից։ 4 տարի հետո Ադրբեջանը հարց է դնելու ռուսական խաղաղապահ զորքերը Արցախից հանելու մասին, եւ մենք այս կամ այլ միջազգային կառույցի ու քերտերության վրա հույս դնելու իրավունք չունենք։ Մեր միակ հույսը մենք ենք ազգ բանակ սկզբունքով, ուստի Բաբայանը ներկայացնում է իրենց տեսլականը։ Մենք պատկերացնում ենք, որ հույսներս պետք չի դնել որևէ այլ պետության վրա, ստեղծել հզոր բանակ, զոր պաշտպանություն, պատրաստ լինել ցանկացած գործողությունների։ Խոսքս գնում է պրոֆեսիոնալ բանակի մասին, այլ ոչ թե դիլետանտական։ Հույս ունենալ, որ Ադրբեջանը կվերադարձնի գոնե այն տարածքները, որոնք հայկական են, օրինակ Շուշին, անմտություն է համարում Սամվել Բաբայանը։ Պետք է բանակը վերականգնել, ու այդ ժամանակ պետք չի լինի թակել որևէ մեկի դուրը օգնության ակնկալիքով, այլ հաշվի կնստեն ու հենց մեզ հետ։ Ինչքան դուք եք 27 տարի հետ վերադարձրել, այդքան իրանք են վերադարձնելու։ Այն միֆերիներ քիչ ավակեք, ավատացեք, զբաղվեք պետության, զորացման, տնտեսական և ռազմական։ Դուք ինքներդ եք անելու դա, ուրիշ ոչ մեկը ձեր փոխարեն չի անելու, մոռացեք դա։ Աշխարհը մի հազարամյակ ուժի վրա է հենված, ևս մի հազարամյակ լինելու է ուժի վրա։ Ուժերի մոտ թույլը մեղավոր է։ Ազատական կուսակցությունը ոչ թե քվե է ուզում իշխանություն ստանալու ու իրենց թիմակիցներից մեկին, օրինակ Սամվել Բաբայանին, վարչապետ տեսնելու ակնկալիքով, այլ երկիրն այս վիճակից հանելու համար։ Իրենք ցանկություն ունեն ստանձնելու երկրի պաշտպանության պատասխանատվությունը։ Մենք ասում ենք, մեզ ձայն տվեք, որ ռազմական գերատեսչությունը, այն որ նոր հարցեր տալիս գալիս է ու մետ է կազմելու, մեզ տան, վստահ են մեզ, այդ գերատեսչությունը ուժեղացնենք, զորացնենք, և այդ խնդիրները, որ չգնանք Ադրբեջանի դուրը ցեցենք, այլ ինքը նստի, բանակցի ու փոխանակի։ Իսկ մինչ զորանալը կամ երկիրը ուշքի բերելը ու անգամ դրանից հետո իրատեսական չէ, ուղղակի համագործակցության դուրը շրխկացնել է ռազմական թաշնակցի երեսին։ Հանգստացեք։ Հետևանքներն անդառնալի կարող են լինել, պետք է մնալ իրատեսության շրջանակներում։ Այդ կտրուկ ձեր դիրքորոշումները, նույնչում ասում, պիտի խնդիրները լուծենք իրանց հետ, հստակ, պարզ, պահանջար, բայց լուծել, այլ ոչ թե դուրը փակել վրեն, դա մեզ լավ բանի չի բերելու։ Հրաչ Սահակյան, Խաչատուրք Եվորքյան, այսօր։